Adi nai lernemel komite için anunov. Pariyere go polorit. Pariye gazek, mer hagetrona, mer duna, zer duna. Xantavar vazen ki ev kaçaler vaz, ev şat urah tes ne lovor, mer sera kam ev sle tutazek. Ayn harga, ur meng poloris kashkading. Açakçelov, Զանազան այլ միություններով եւ կազմակերպություններով հետ, որոնք գործեն այս ունգետրոնի մեջ, ինչպիսին են հայկական միությունը, հոմենդմենը, համասկայինը, երիտասարդական եւ պատանեկան միավորները, գործենք մեկ առաքելությամբ, ծառայելու մեր քաղաքին, մեր ժողովրդին եւ հասնելու անոր զանազան մտքերուն. Այս տարի շրջանի ընթացքին հունիս ամսվա, մայիս ամսվա ընթացքին ունեցանք նմանօրինակ հանրային հրավարագային զրույցը, որում հաջողության են քաջալերված եւ ընդառաջելով ներկաներու պահանջին, այսօր կգրտնենք նմանօրինակ ձեռնարկը եւ նաեւ կխոստանանք, որ դասյարակչական եւ զրույցի բնույթով նման ձեռնարկներ պիտի գրտնենք համակային, պիտի շարունակենք այս ընթացքը ձեզի հաղորդագից պահելու և ձեզի կապված պահելու հայությունը հուզող հարցերով է ընդհանրապես։ Այսօրվա նյութը թե դասյարակչական բնույթ ունի և թե հրատապ հարց է միջին արևելքի մեջ ապրող հայության, մեզի և ինչու՞ չէ նաև աշխարհի տարածքին ապրող բոլոր հայերուն համար։ Մեր նյութը քրիստոնեության քոյության սպառնացող իսլամական անցյալի և ներկայի, մանավանդ ներկայի շարժումներուն մասին է։ Նյութը պիտի ներկայացնեն հրավիրված մեր երկու մասնակից դասախոսները՝ դոկտոր Կարո Մոմջյանը և դոկտոր Հովհաննես Արամանյանը, երկուքին մասին կարճ կենսագրականքի ձեր կուզեմ կարդալ։ Դոկտոր Գարաբեդ Մոմջյան շրջանավարտ է Բերութի համասկայինի հայագիտական հիմնարկեն, հայ ժողովրդի պատմության մասնակիտությամբ։ Միացյալ Նահանգներ ժամանած է 1984-ին, ուր հաճախած է Լավերն համալսարանը, ապա իր մագիստրոսի և դոկտորական գոչումները ստացած է UCLA համալսարանը։ Զանազան պաշտոններ վարած է ազգային հասարակության, ինչպես նաև դասախոսած է շրջանի կարգ համալսարաններու մեջ։ Դոկտոր Մոմջյան Օսմանակետ եւ Արաբաքետ է եւ մասնակետ քաղաքական մեկնաբան միջին արևելքի ապահովական հարցերում։ Հեղինակն է ակադեմական երկու հատորներու եւ 7 գլուխներու ակադեմական հրատարակություններու մեջ։ Հեղինակած է նաեւ 20-ի ավելի հոդվածներ տարբեր բարբերականներու մեջ։ Իր դոկտորական թեզը՝ հայ երիտուրք հարաբերությունները 1885-1914 թվականներուն, որ արդեն իսկ դպագրության տակ է University of Utah-ի դպագրական կողմը։ Դոկտոր Հովհաննես Արամանյան ծնած է Բեյրութ, հաջախած է Լիբանանի Զմարի հայ կաթողիկ եվանքը, BA-ի վկայականը ստացած է փիլիսոփայության և ապա աստվածապանության Վատիկանի Գրեգորիանյան համալսարանեն։ Կայրեի մեջ մասնակիտացած է իսլամական փիլիսոփայության մեջ, 2005-ին ստացած դոկտորականը Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայեն, ավարտաճար ունենալով Աբրահամ Նաբեդին հուրիական հայկական ցակումը։ 22 տարի դասավանդած է հայագիտական նյութեր և գրոնքներու պատմություն Պասադինայի Էմանուել քոլեջի և հայկական բաժարաներու մեջ։ Դասավանդած է նաև ամերիկյան բանակի մեջ արաբերեն և միջին արևելքի պատմություն։ Ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով դասավանդած է Աստվածաշունչը Էջմիածնի Գևորգյան համալսարանի և Սևանի Մասկենյան ժամարանի մեջ։ Եղած է Երևանի Հայաստանի ավերդարանական ակադեմիայի դնորեն, հեղինակած է 24 գիրքեր 4 լեզուներով, այդ գիրքերեն մի քանի նմուշներ այսօր տրամադրելի են, ձեզի եթե հետաքրքրվողներ կան, խնդրենք մոտենաք մեզի, որպեսզի կարողանաք ստանալ այդ գիրքերը, և դոկտոր Արամանյանի փապակով հասույթը պիտի մնա հայկետրոնին։ Դոկտորը երկար տարիներ խմբագրած է հոդվածներ հայկական և արաբական թերթերու մեջ, 10 տարի եղած է թարգմանիչ Լոս Անջելեսի և Պասադինայի պետական դպրոցներու մեջ։
Շնորհակալ ենք, որ մեր երկու դասախոսները ընդառաջած են մեր հրամերին եւ շատ ուրախ ենք, որ ներկա գտնվի մեր մեջ դոկտոր Նարով ուզեմ ցեզի փոխանցել։